Շնորհակալություն հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում 2022 թվականի արտակարգ իրավիճակների նախարարության բյուջեի հետ կապված ծախսային ծրագրերը։ Արտակարգ իրավիճակներին դիմագրավելու համար ոլորտում գործում են փրկարար ծառայությունը, սեյսմիկ պաշտպանության ծառայությունը, տեխնիկական անվտանգության ազգային կենտրոնը, ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան, Ռուս-հայկական մարդասիրական կենտրոնը եւ պետական ռեզերվների գրասենյակը։ Պետական ռեզերվների գրասենյակը ասեմ, որ ձևավորվել է լազուր եւ պաուստ պոակների լուծարումից հետո մեկ ամիս է արդեն պետական ռեզերվների գրասենյակը գործում է նախարարության համակարգում։ Ոլորտի հիմնական թիրախներն են արտակարգ իրավիճակների բնագավառի պետական քաղաքականության մշակում, ծրագրերի համակարգում, արտակարգ իրավիճակների արդյունավետ արձագանքում, արտակարգ իրավիճակների կանխում, հնարավոր հետևանքների նվազեցում եւ վերացում, քաղաքացիական պաշտպանություն, բնակչության եւ տնտեսական օբյեկտների տարածքների պաշտպանություն, փրկարարական, վթարային փրկարարական, անհետաձգելի վթարավերականգնողական, հրդեհաշիժման եւ այլ աշխատանքների իրականացում, սեյսմիկ ռիսկերի գնահատում եւ նվազեցում, արտադրական վտանգավոր օբյեկտների շահագործման պայմանավորված տեխնատին վթարների եւ դրանց հետևանքով հասարակությանը եւ տնտեսությանը պատճառվող վնասների ռիսկերի նվազեցում, ճգնաժամային կառավարման կարողությունների զարգացում, արտակարգ իրավիճակներում ռազմավարական նշանակության պաշարներով ապահովում եւ այլն, որոնք ներառված են աղետների ռիսկերի կառավարման ազգային ռազմավարական իրականացման գործողությունների ծրագրում։ Արտակարգ իրավիճակների նախարարության համակարգին 2022 թվականին Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի նախագծով նախատեսվել է հատկացնել 13 միլիարդ 975 միլիոն 752 հազար 600 դրամ, որից 12 միլիարդ 520 միլիոն 800 հազար դրամը համակարգի աշխատակիցների աշխատավարձի ֆոնդ է կամ շուրջ 89.6%-ը, իսկ մնացած 1 միլիարդ 454 միլիոն 952 հազար 600 դրամը կամ 10.4%-ը կազմում են համակարգի ստորաբաժանումների եւ հիմնարկների ընթացիկ պահպանման ծախսերը, ներառյալ պոակների գծով ավելացված արժեքի հարկը։ Ոլորտային ծախսային ծրագրերը բաժնով ոլորտային քաղաքականության թիրախների ապահովման նպատակով արտակարգ իրավիճակների նախարարության կողմից իրականացվող հիմնական ծրագրերն են։ Ծրագրի 11-12 միջոցառումը կամ 11-001 միջոցառման ծրագրով արտակարգ իրավիճակների բնագավառի պետական քաղաքականության մշակում, ծրագրի համակարգում եւ մոնիտորինգ։ Ծրագիրը արտակարգ իրավիճակների նախարարության ապարատի պահպանման ծախսերն են։ Ծրագրի նպատակն է արտակարգ իրավիճակների բնագավառում պետական արդյունավետ քաղաքականության մշակում եւ իրականացման ապահովում։ Հայաստանի Հանրապետության կառավարության 1806-2000 թվականի N973 եւ 974 որոշումներով լազուր եւ պաուստ պոակները լուծարվել են եւ վարչապետի 11-06-2018 թվականի 740 որոշմամբ հաստատվել է նախարարության կանոնադրությունը, որի կառույցում ներառված է պետական ռեզերվների գրասենյակը։ Այն ապարատի հաստիկների թվաքանակը սահմանվել է 359 հաստիկ։ Ծրագրի գծով ծախսերի աճը պայմանավորված է 130 հաստիկների ավելացմամբ։ 2022 թվականի ծրագրի հիմնախնդիրների եւ նպատակների իրականացման համար նախատեսվում է հատկացնել 1 միլիարդ 426 միլիոն 235 հազար դրամ, որից աշխատանքի վարձատրություն 1 միլիարդ 271 միլիոն 442 հազար դրամն է կամ 89.1%-ը, այդ թվում աշխատողների աշխատավարձեր եւ հավելավճարներ 988 միլիոն 899 հազար դրամ, պարգևավճարներ, դրամական խրախուսանքներ եւ հատուկ վճարներ բաժնում 221 միլիոն 924 հազար 700 դրամ, քաղաքացիական, դատական եւ պետական ծառայողների պարգևատրում 60 միլիոն 616 հազար դրամ, իսկ մնացած 154 միլիոն 793 հազար դրամը կամ 10.9-ը ընթացիկ պահպանման ծախսերն են։ Ծրագրի փրկարար ծառայությունների ծրագիրը ունի 4 միջոցառում 10-90-10-ով այն համակարգի հատկացումների շուրջ 82.7%-ը հիմնական եւ առանցքային ծրագրերի փրկարար ծառայությունների ծախսերի իրականացման համար են։ Ծրագրի նպատակն է արտակարգ իրավիճակների հնարավոր դեպքերի կանխում, դրանց ժամանակին արձագանքում, հետևանքների նվազում եւ բնակչության պաշտպանություն։ Այն փրկարար ծառայությունը մշակում եւ իրականացնում է արտակարգ իրավիճակներում բնակչության պաշտպանության եւ քաղաքացիական
պաշտպանության բնագավառում Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունը։ 2022 թվականին նախատեսվում է ծրագրին հատկացնել 11 միլիարդ 557 միլիոն 713 հազար դրամ, որից աշխատանքի վարձատրություն 10 միլիարդ 528 միլիոն 776 հազար դրամ կամ 91.1%, այդ թվում աշխատողների աշխատավարձեր եւ հավելավճարներ 8 միլիարդ 553 միլիոն 692 հազար դրամ, պարգևատրումներ, դրամական խրախուսանքներ եւ հատուկ վճարներ 1 միլիարդ 956 միլիոն 604 հազար դրամ, քաղաքացիական, դատական եւ պետական ծառայողների պարգևատրում 17 միլիոն 780 հազար դրամ, իսկ մնացած 1 միլիարդ 29 միլիոն 636 հազար դրամը կամ 8.9%-ը ընթացիկ պահպանման ծախսերն են։ Ծրագրի 1090 միջոցառում արտակարգ իրավիճակներում մարդասիրական աջակցության կազմակերպում 2022 թվականի ծախսերը կենտրոնի պահպանման ծախսերն են, կենտրոնի նպատակն է ցուցաբերել մարդասիրական օգնություն Հայաստանի Հանրապետությունում եւ տարածաշրջանում հնարավոր աղետների դեպքում։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի եւ նրանց գործընկերների հետ քննարկվել է մարդասիրական ականազերծման տարածաշրջանային կենտրոն դարձնելու հարցը։ Այդ ուղղությամբ բանակցությունները դեռևս շարունակվում են։ Քաղաքացիական պաշտպանության միջազգային կազմակերպության հետ բանակցություններ են տարվում կենտրոնը տարածաշրջանային ուսումնական բազա դարձնելու ուղղությամբ, ինչպես ականազերծման, այնպես էլ տարածաշրջանային ուսումնական կենտրոն ստեղծելու համար արդիական է դառնում ռուսական կողմի հետ համատեղ անգարատիպ բազմաֆունկցիոնալ վարժահամալիր ստեղծելու եւ կահավորելու հարցը, որը հնարավորություն կտա ոչ միայն Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության փրկարանների որակավորման մակարդակը բարձրացնելու, այլ ընդունել եւ պատրաստել տարածաշրջանի երկրների փրկարանների եւ ականազերծողներին։ Կառավարության կողմից անգարատիպ բազմաֆունկցիոնալ վարժահամալիրի կառուցման ֆինանսավորումը լուրջ խթան կհանդիսանա նշված ծրագրի իրականացման համար։ Ծախսերի մակարդակը կազմում է 36 միլիոն 336 հազար դրամ։ Ծրագրի 1090 միջոցառում փրկարարական ծառայողներին եւ փրկարաշներին դեղորայքով ապահովում։ Նշված ծրագրով Հայաստանի Հանրապետության պետական բյուջեով հատկացված միջոցները անհրաժեշտ են փրկարար ծառայողների առաջին օգնության դեղորայքի եւ իրավապահական նյութերի պահանջը բավարարելու համար։ 2022 թվականին նախատեսվում է հատկացնել 875 միլիոն 300 հազար դրամ։ Ծրագրի 1090 միջոցառում օտարերկրյա ուսումնական 12001 օտարերկրյա ուսումնական հաստատություններ գործողված փրկարարական ծառայողների ուսուցման կազմակերպում։ Վերջին 3 տարիներին շարունակվում են փրկարար ծառայողների ուսուցանումը Ռուսաստանի Դաշնությունում եւ յուրաքանչյուր տարի համալրվում են նոր ուսանողներով, պահպանելով ունկնդիրների թվաքանակը միջինը 6 ուսանողով։ 2022 թվականին նախատեսվում է հատկացնել 13 միլիոն 603 հազար դրամ։ Ծրագրի 1089 միջոցառում սեյսմիկ պաշտպանություն։ Ոլորտի նպատակն է դիտարկումների ցանցի վերազինման, զարգացման, ժամանակակից տեխնոլոգիաների ներդրման ճանապարհով հասնել սեյսմիկ վտանգի եւ ռիսկի հուսալի մոնիտորինգի եւ գնահատման։ Առաջադեմ տեխնոլոգիաների սեյսմիկ վտանգի գնահատման մեթոդական միասնական մոտեցումների միջոցով, ինչպես նաեւ մանրամասն եւ ժամանակակից պահանջներով կգնահատվի Հայաստանի Հանրապետության տարածքի եւ առանձին օբյեկտների տարածքների սեյսմիկ վտանգը եւ սեյսմիկ ռիսկը։ Կձեռնարկվեն գործունքայլեր սեյսմիկ ռիսկի նվազեցման ուղղությամբ։ 2022 թվականին նախատեսվում է հատկացնել 752 միլիոն 861 հազար դրամ։ Ծրագիրը իրականացվում է սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության եւ սեյսմիկ պաշտպանության արևելյան ծառայության պոակների կողմից։ Ծրագիր 1028 միջոցառում տեխնիկական անվտանգության կանոնակարգում։ Ծրագրի նպատակն է արտադրական վտանգավոր օբյեկտների շահագործման պայմանավորված տեխնատին վթարների եւ դրանց հետևանքով հասարակության եւ տնտեսությանը պատճառվող վնասների ռիսկերի նվազեցում։ 2022 թվականին նախատեսվում է հատկացնել 43 միլիոն 380 հազար դրամ, որը միայն աշխատավարձի ֆոնդի մի մասն է եւ ավելացված արժեքի հարկը։ Պահպանման ծախսերը իրականացվում են ձեռնարկատիրական միջոցների հաշվին։ Ծրագրի 1085 միջոցառում արտակարգ իրավիճակների արձագանքման կարողությունների զարգացում։ Ծրագրի նպատակն է արտակարգ իրավիճակների ճգնաժամային կառավարման կարողությունների զարգացումը, պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների եւ կազմակերպությունների ղեկավարների, մասնագետների ուսուցման կազմակերպում։ 2022 թվականին նախատեսվում է հատկացնել 114 միլիոն 777 հազար դրամ։ Եվ ծրագրի
1107 միջոցառումը ռազմավարական նշանակության պաշարների կառավարում, որը որ գաղտնի եւ քննարկման ժամանակ ես կներկայացնեմ։ Շնորհակալություն։